Եթերում լոռու մարզպետանի տեղեկատվության ինֆոսրականության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Անցնող շաբաթվա մարզային քրոնիկոնի մասին նախամարոտ։ Բնակիչների հերթական ընդունելություն մարզպետարանում։ Քամու հաստրած վնասը մարզին գնահատվել է 311 միլիոն դրամ, կառավարությունը խոստացել է աջակցել։ Բարին արա բարեգործական ակցիան միացել է նաև Վանաձորի 11-րդ ավագ դպրոցը։ Հայաստանի ձեռներից կանայք նշում են մասնագիտական տոնը։ Այո թե ոչ, սահմանադրական փոփոխությունների նախագծի իրազեկման քարոզչական աշխատանքները շարունակվում են։ Հայ բեմի վարպետներից մեկը Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Վոլոդյա Գրիգորյանը դարձավ 90 տարեկան։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը մարզպետանում անցկացրեց քաղաքացիների հերթական ընդունելությունը, այս անգամ ընդունելության էր եկել ավելի քան 50 քաղաքացի Գուգարքից, Ստեփանավանից, Վանաձորից և Թումանյանի տարածաշրջաններից։ Հարցերն ինչպես նախորդ ընդունելությանը գլխավորապես սոցիալական բնույթի էին, բազմաթիվ կենցաղային առողջապահական խնդիրների լուծման նպատակով մարզի ղեկավարից դրամական աջակցություն խնդրող 20 քաղաքացու Արթուր Ալբանդյանը խոստացավ ներկայացված դիմումներն ուսումնասիրելուց հետո ֆինանսական օգնություն տրամադրել։ Նաև աշխատանք փնտրող քաղաքացիները աշխատանքի տեղավորման հարցով դիմաց 4 քաղաքացու մարզպետը առաջարկեց ուսումնասիրել թափուր աշխատատեղերի հայտարարությունները, հետևել առաջարկվող մրցույթներին, խոստանալով անհրաժեշտության դեպքում նաև միջնորդել։ Լոռու մարզում ուժեղ քամու հետևանքով տուժած բազմաբնակարան շենքերի բնակիչներ ևս դիմեցին մարզպետին, վնասի չափերի մասին տեղեկատվություն արդեն ներկայացվել է Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Արթուր Ալբանդյանը տեղեկացրեց, որ համապատասխան վերլուծություններ կատարելուց հետո խնդրի լուծման տարբերակներ կառաջարկվեն։ Կոմունալ կենցաղային բնույթի հարցերին ի պատասխան հորդորեց դիմել համայնքների ղեկավարներին ու համապատասխան ծառայությունների աշխատակիցներին, քանի որ նմանատիպ հարցերով պարտավոր են զբաղվել նրանք։ Ավանների փոխհատուցման խնդրով դիմաց բնակիչներին տեղեկացվեց, որ այն փոխհատուցվում է մինչև 1931 թվականը ծնված քաղաքացիների համար։ Մարզպետի մոտ եկանք, աղջիկ ջան, որ վառելափայտ գնենք, մեզ դրամական օժանդակություն հատկացնի Արթուր Ալբանդյանը, ես իրանից գոհ եմ։ Նման խնդիր երբ ունեցել եմ, դիմել եմ, երբեք չի մերժել։ Այսօր էլ ասեց, գնացեք, դիմում գրեք մի կուբամետր վառելափայտի, թե ինչքանով կկարողանան ընթառաջել։ Նոյեմբերի 13-ին Փարիզում տեղի ունեցած Ֆրանսիայի և ամբողջ աշխարհը ցնցած աննախադեպ ահաբեկչության կապակցությամբ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը ցավակցություն է հայտնել Լոռու մարզի հետ համագործակցող բարեկամ Ֆրանսիայի Provence Alpes-Côte d'Azur ռեգիոնալ խորհրդի նախագահ Միշել Վոզելիին և Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուա Շարպանտիենին։ Մարզպետը Ֆրանսիայի բարեկամ ժողովրդին ու զոհվածների հարազատներին մաղթել է ուժ ու համբերություն դիմակայելու սարսափազդու դեպքերի հետևանքներին և նշել է, որ հայ ժողովուրդը, այդ թվում և Լոռու մարզի բնակչությունը, ցավակցում և վշտակցում են բարեկամ ժողովրդին։ Նոյեմբերի 12-ին Լոռու մարզի ողջ տարածքում ուժեղ քամին լուրջ վնասներ հասցրեց ինչպես բնակֆոնդին, կոմունալ տնտեսությանը, այնպես էլ ենթակառուցվածքներին, հաղորդակցության ցանցերին։ Նոյեմբերի 13-ին Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը պատկան մարմինների մասնակցությամբ արտակարգ խորհրդակցություն հրավիրեց քամու պատճառած վնասները, աղետի հետևանքները կարճ ժամանակամիջոցում վերացնելու հարցերի շուրջ և հանձնարարեց արագ կերպով համայնքներում ձևավորել հանձնաժողովներ վնասի չափերը ճշտելու նպատակով։ Հանձնաժողովների կատարած աշխատանքն արդեն ամփոփվել և ներկայացվել է տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությանը Լոռու մարզպետանի քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանի տեղեկացմամբ, նախնական տվյալներով վնասի չափը կազմել է 311 միլիոն դրամ։ Ուժեղ քամին ավերածություններ էր պատճառել մարզի 48 համայնքներում, առավելապես տուժել են Ալավերդի և Վանաձոր քաղաքային համայնքները։ Վանաձորում վնասի չափը կազմել է շուրջ 66 միլիոն դրամ, Ալավերդում 47 միլիոն դրամ։ Նոյեմբերի 19-ին կառավարության հերթական նիստի ժամանակ ընդունված որոշմամբ նախատեսվում է մարզերում քամու հետևանքների վերացման նպատակով մարզպետարաններին հատկացնել շուրջ 902 միլիոն դրամ մարզային և համայնքային ենթակայության տակ գտնվող, ինչպես նաև բնակչության սեփականություն հանդիսացող գույքին հասցված վնասները փոխհատուցելու նպատակով։ Հարցին արագ լուծում տալու համար Հովիկ Աբրահամյանն առաջարկել է կիրառել ոչ թե մրցութային, այլ բանակցային ընթացակարգ առանց հայտարարության։ Վարչապետն իր մտահոգությունն է հայտնել նաև խնդրի լուծման համար պահանջվող գումարի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության նախագահի հետ քննարկել ենք այս հարցը և որոշում կայացրել, որ աջակցենք, բայց դա պետք է լինի օբյեկտիվ, հիմնավոր, ընդգծել է վարչապետը և առաջարկել ստեղծել աշխատանքային խմբեր, որոնք կլինեն մարզերում և մեկ անգամ ևս տեղում կհստակեցնեն փոխհատուցման չափերը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացումը, նորարարական գաղափարների խրախուսումը կառավարության և անձամբ երկրի ղեկավարի ուշադրության կենտրոնում է։ Լոռու մարզում ոլորտի զարգացման հեռանկարները կապվում են նոր կառուցվող Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների համալիր կենտրոնի Թումո նորարարական և ԴՊԵՏ համայնքում Smart կենտրոնի ստեղծմամբ։
Թումոյի 4 հիմնական ոլորտներն են անիմացիան խաղերի ստեղծումը, կայքերի մշակումն ու ֆիլմերի ստեղծումը։ Վանաձորում Թումո կենտրոնի ստեղծման մասին խոսեց նաև Հանրապետության նախագահ Լոռու Մարզպետի մարզի սոցիալ-տնտեսական զարգացման հաշվետվության ներկայացման ժամանակ։ Տեխնոլոգիական կենտրոնը մենք շահագործման ենք անելու հաջորդ տարի, ցանկանայի տեսնել, թե հիմա որ փուլում ենք գտնվում, որովհետև դրա հետ զուգահեռ մենք պետք է լուծենք նաև Վանաձորում Երևանի Թումո կենտրոնի մասնաճյուղի գործունեության խնդիրը։ Լոռեցի երիտասարդների համար IT ոլորտում կայուն ու բարձր աշխատավարձով զբաղվածություն կստեղծվի Վանաձորում տեխնոլոգիական կենտրոնի նոր շենքում, որի շինարարությունը ընթացքի մեջ է։ Այն կառուցվում է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի հարևանությամբ։ Հայաստանի Հանրապետությունը, գիտեք, մի շատ կարևոր ուղղությունը որդ է գրել, դա տեղեկատվական տեխնոլոգիաների արագ տեմպերով զարգացումն է, և բնականաբար մեր մարզը չէր կարող անմասն մնալ, և ինչպես գիտեք, արդեն մարզում իրականացվում է մի շատ կարևոր ծրագիր, դա տեխնոպարկի շինարական աշխատանքներն են, որը հիմա ընթացքի մեջ է և 2016 թվականին կավարտի։ Ցանկացած երկիր հզոր է, եթե ունի հզոր կենտրոն և հզոր տարածաշրջաններ։ Մենք գտնում ենք, որ երկիրը, որպեսզի կարողանա լավ զարգանա, պետք է նաև տարածաշրջանները զարգանան։ Այդ տեսանկյունից շատ կարևոր է Վանաձոր քաղաքում, Լոռու մարզում տեխնոլոգիական կենտրոնի ստեղծումը։ Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների համալիր կենտրոնում նախատեսվում է, որ 2016-ին 100 քաղաքացի ապահովված կլինի աշխատանքով, իսկ առաջիկա 3 տարիներում 500-ից 600 մարդ ևս աշխատանք կունենա։ Սա չափազանց կարևոր նախաձեռնություն է, քանի որ Վանաձորի զբաղվածության տարածքային գործակալությունում գրանցված 5558 գործազուրկներից 1264-ը 18-ից 30 տարեկան երիտասարդներ են, որոնք աշխատանք չգտնելու դեպքում պոտենցիալ արտագաղթողներ են։ Եթե նախկինում երիտասարդները դիմում էին գործազրկության նպաստանալու առումով, կամ ստանում էին, կամ չէին ստանում, ապա հիմա ռեալ հնարավորություններ է ստեղծվել վերապատրաստման, որակավորման բարձրացման, մասնագիտական ուսուցման, աշխատանքային պրակտիկայի կազմակերպման և այլ հարցերում, որոնց հիմնականում մասնակցում են երիտասարդները։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի շինհրապարակում բուրուն աշխատանքային երուզերը։ Շինարարությունը սկսվել է այս տարվա օգոստոսին, նախատեսվում է ավարտել հաջորդ տարվա մայիսին։ Ծրագրի նախագծային արժեքը կազմում է $3,800,000. Ծրագիրը նախատեսում է շենք 20 տարի շահագործելուց հետո հանձնել Հայաստանի ինկուբատոր հիմնադրամին։ Շինարարական աշխատանքները սկսվել են օգոստոս ամսվա առաջի 10-օրյակում, կատարվել են հիմնականում այդ ժամանակահատվածում մաքրման աշխատանքները, ուժեղացումը ավարտված է շենքի, կդուրները կառուցված են, հիմա կատարվում են ներքին հարդարման աշխատանքներից որոշ պրոցեսներ, արդակին բարեկարգման աշխատանքներն ենք սկսել։ 2016 թվականին, ինչպես որ հայտարարեց Հանրապետության նախագահը, նաև Վանաձորը կունենա Թումո կենտրոն։ Թումո կենտրոնից բացի, գիտեք, որ ՔՈԱՖ հիմնադրամի միջոցով Դսեղի և ԴՊՏ-ի Խաչմերուկում կառուցվում է Smart կենտրոն, շուրջ $5,000,000 բարերարների կողմից ներդրում կկատարվի, սա, ես կասեի, մեր 2016 թվականի ամենակարևոր ձեռքբերումն է լինելու, և մենք փորձեցինք այդ շղթան անպայման փակել, որովհետև դրանք մի կառույցներ են, որոնք առանց իրար ես չեմ կարող պատկերացնել, և համոզված եմ, որ տեխնոլոգիական այդ կենտրոնը բացելուց հետո առնվազն 2-3 տարի հետո մեր տնտեսության մեջ որոշակի աճ կարձանագրվի հենց այդ ուղությունով։ Արդեն իսկ մարզում է եղել Թումոյի բարերար Սեմ Սիմոնյանը, ով հանդիպել է Մարզպետարանի աշխատակազմի ներկայացուցիչների հետ։ Առաջատար տեխնոլոգիաների զարգացմանը շուտով նոր շունչ կհաղորդի Վանաձորում Թումո կենտրոնի ստեղծումը։ Կստեղծվի մի հյուրատեսակ տեխնոլոգիական կրթական միջավայր մեր մարզում, որտեղ կգործեն Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, նրա ավագ դպրոցը, Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը և Թումո ստեղծած տեխնոլոգիական կենտրոնը։ Այս միջավայրը կլինի կրթության, արտադրության, գիտության, տեխնոլոգիական նորաստեղծության մի համալիր, որը հնարավորություն կտա մեր աշակերտներին, ուսանողներին կերտել իրենց ճարտարագիտական կարիերան, սկսած աշակերտական նստարանից,
մինչև բարձակարգ մասնագետներ և հետագայում այդ մասնագետները իհարկե ապահովված կլինեն նաև բարձրաբարձրատրող աշխատատեղերով։ Կրթական ոլորտների հետ մեկտեղ ուսանողները նաև կծանոթանան 21-րդ դարի զանազան հմտությունների, ինչպիսիք են 3D մոդելավորումը, երաժշտությունը, ռոբոտաշինությունն ու լուսանկարչությունը։ Թումո կենտրոնի գաղափարը շատ լավ հստակ գաղափար է, որտեղ երեխաները կարողանում են ծանոթանալ ժամանակակից բոլոր սարքերին, սարքավորումներին, մոտեցումներն են շատ հետաքրքիր, սովորելով սովորեցրու։ Մինչ Թումո ստեղծարար կենտրոնի և Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների համալիր կենտրոնի գործունեության մեկնարկը, լորեցի երիտասարդները հաջողություններ ու հաղթանակներ են գրանցում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Վանաձորցի Արամ Եղիազարյանը վերջերս մասնակցեց Մոսկվայում կայացած ինովացիոն տեխնոլոգիաների և գիտության բնագավառում երիտասարդական ֆորում մրցույթին։ Հայաստանից ֆորումին մասնակցել են 5 երիտասարդներ, որոնցից 2-ը լորեցիներ են։ Ես դա մեծ հաջողություն եմ համարում։ Գրավել են երկրորդ տեղը, ստացել են երկրորդ տեղի մասնակցության այդ դիպլոմը, իսկ Հայաստանի 5 մասնակիցներից միայն Վանաձորի մարզի 2 մասնակիցն են, որ նաև ստացել են սերտիֆիկատ փետրվար ամսին Ռուսաստանում կայանալիք համառուսական երիտասարդական ինովացիոն ֆորումին։ Ինովացիոն տեխնոլոգիաների բաժնում Արամն արժանացել է լավագույն գաղափար երկրորդ մրցանակին։ Արամի ստեղծած սարքը մոդուլային համակարգ է, նախատեսված ավտոմատիզացման և հեռահար մոնիտորինգի համար։ Արամի խոսքով այս սարքը հնարավոր է կիրառել ցանկացած բնակավարում, որտեղ առկա է էլեկտրական սարքերի կառավարում։ Այս գաղափարը հիմնականում օգտագործվում է, կարող են որտեղ ինչ-որ էլեկտրական սարքավորումներ կառավարում կամ մոնիտորինգը, դա օրինակ կլինի արտադրության մեջ, գյուղատնտեսության մեջ, ինչ-որ էներգետիկ կական համակարգերի կառավարում, մոնիտորինգ, ինչ որ այսպես ասած այստեղ նոր թափ է առնում այդ խելացի տուն համակարգը, այդտեղ է կարող ենք օգտագործել։ Ծրագրավորման պարամը զբաղվում է արդեն 5 տարի։ Էլպիդա Էլեկտրոնիկսը պետնորեն Արկադի Խիտարովի ղեկավարությամբ գործող այս լաբորատորիայում գաղափարներն իրականություն են դառնում երկարատև աշխատանքներից հետո։ Այժմ մասնագետներն աշխատում են էլեկտրոնային ճշտիչների թողարկման ուղղությամբ։ Դրանց նպատակը գազի հաշվիչների տվյալներն ավելի ճշտ գրտելն է։ Ճշտ գրտել՝ հաշվի առնելով ճնշումը և ջերմաստիճանը, քանի որ դրանք շատ լուրջ ազդում են ծախսի վրա։ Այն մեխանիկական հաշվիչները, որ գոյություն ունեն, նրանք նման բան հաշվիչ են առնում, նրանք առանց ճնշման ու ջերմաստիճանի ուղումների ուղակի հաշվում են աբսոլյուտ թվեր, որը որ այդ կամել ճիշտ չի հաշվարկելու դեպքում։ Արկադի Խիտարովը լուրջ հաջողություն է համարում իր սանի Արամի մասնակցությունը մրցույթ ֆորումին, որտեղ ներկային եղել ԵՏՄ և բրիքսի երկրների ներկայացուցիչներ։ Արկադի Խիտարովը մեծ հույսեր է կապում նաև իր մյուս սաների հետ։ Մեկը դիպլոմային աշխատանք է մեր մոտ գրում, երևի առաջին անգամ պոլիտեխնիկ ու պաշտպանության ժամանակ այս տարի ոչ թե խոսելու են, այլ ցուցադրելու են սարքը, այսինքն իր դիպլոմային աշխատանքը կլինի ներկայացված կոնկրետ սարք, որը որ այդ մեր երիտասարդ աղջիկը կծրագրավորի, կմշակի և կներկայացնի։ Իսկ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում անվճար կազմակերպվում է ուսուցում, պատրաստում են մասնագետներ, որոնցից մեկը ճարտարապետականի ինֆորմատիկա բաժնի 3-րդ կուրսի ուսանողուհի Մարինե Սոխիկյանն է։ Ուսուցման դասընթացներին Մարինեի մասնակցությունը պատահական չէ, հույս ունի, որ աշխատանք կունենա տեխնոպարկում։ VTC դասընթացներին կազմակերպվել են տարբեր առարկաներ, մասնակցում եմ ալգորիթմային տեսության դասընթացներին, C դասընթացներին և ընդհանուր մակարդակով շատ բարձր մակարդակով դասընթացներն անցնում եմ։ Կացվում, եթե ուսանողը ցանկություն ունենա սովորելու, ինք ամեն ինչի կհասնի, կսովորի, տալիս է ամեն հնարավորություն։ Արդեն պայմանավորվածություն է ձեռք բերվել և շուտով լորու զարգացման հիմնադրամ կստեղծվի, որի խնդիրն է լինելու հենց այդ հարաբերական առավելություն ունեցող ճյուղերի զարգացումը լորու մարզում, որը երկրի նախագահի նախաձեռնությունն է։ Մերիկոլոլյան, Անահիտ Կարապետյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։
Խաչվող ուղիներ հասարակական կազմակերպության կողմից հայտարարված բարի նարա բարեգործական ակցիային միացել է նաև Վանաձորի 11-րդ ավագ դպրոցը։ Հենց բարեգործություն կատարելու ցանկությամբ նրանք հանդիպեցին մարզի ղեկավարին, ցանկանալով օգնել Դսեղի 13-ամյա մի բնակչի, ով առողջական լուրջ խնդիրներ ունի։ Հանդիպմանը ներկային նաև Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սահակյանը, առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը։ Դպրոցի աշակերտական խորհրդի ներկայացուցիչները մարզպետին պատմեցին, որ մասնակցելով ակցիային ցանկանում են օգնել Դսեղի 13-ամյա մի բնակչիով, առողջական լուրջ խնդիրներ ունի։ Դսեղցի իրենց հասակակցին աջակցություն ցուցաբերելու համար դպրոցում արդեն հանգանակություն են կազմակերպել։ Առաջիկայում նախատեսում են նաև բարեգործական համերգ կազմակերպել, որից ստացված ողջասույթը ևս կփոխանցեն տղային։ Դպրոցականները մարզի ղեկավարին ներկայացրին նաև դպրոցի աշակերտների ձեռքի աշխատանքները, դրանք ևս կվաճառվեն, վաճառքից գոյացած ողջասույթը դարձյալ կծառայի տղայի բուժմանը։ Ընտանիքի միակ աշխատողը մայրն է, նա աշխատում է ուսուցչուհի։ Եվ մեր դպրոցի աշակերտական խորհուրդը շրջի կարգի միջոցով արդեն իսկ հավաքել է 133,000 դրամ։ Նոյեմբերի 23-ին տեղի կունենա համերգային ծրագիր մեր դպրոցի աշակերտների մասնակցությամբ։ Մասպետը ողջունեց աշակերտների բարի գործ կատարելու ցանկությունը և այն կարևորեց, նշելով, որ բարեգործությունը կարող է վարակիչ լինել, իսկ այն իհարկե գովեստի արժանի է։ Մասպետը հայտնեց նաև իր աջակցությունը ցանկացած բարի նախաձեռնությունում։ Ողջունությունը, որ այսօր դուք ձեռք եք բերել այդ 130,000 դրամը, հաստատ ձեռք եմ բերել այն մարդկացից, ովքեր սոցիալական այդքան էլ լավ վիճակում չեն գտնվում, բայց այդ մարդիկ ի վիճակի են եղել իրենց մի փոքր նեղություն տալ և որոշակի գումար հատկացնել երեխայի առողջության։ Հակերտ ասած, շատ շնորհակալ եմ ձեր դպրոցի տնօրինությունից։ Մարզպետը 100,000 դրամի չափով իր ներդրումն ունեցավ նախաձեռնությանը, գնելով երեխաների ձեռքով պատրաստված ծրագործ աշխատանքները։ Աշակերտները հյուրընկալության և պատրաստակամության համար շնորհակալություն հայտնեցին մարզի ղեկավարին, տեղեկացնելով նաև, որ կլինեն պետական այլ կառույցներում ևս։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանի ՓՄԾ հիմնադրամը ստեղծվել է 2002 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումով, որի նպատակն է մարզերում իրականացնել կառավարության փոքր և միջին ձեռնարկատիրության աջակցության ծրագրեր։ Լոռու մարզում ՓՄԾ հիմնադրամը մասնաճյուղ ունի 2004 թվականից, որը շուրջ 10 տարի գործել է Ստեփանավան քաղաքում, իսկ 2013 թվականից գործում է Վանաձորում։ Փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման հիմնադրամի կողմից այս տարիների ընթացքում իրականացվել են տեղեկատվական, խորհրդատվական և բիզնես նախաձեռնությունների ֆինանսավորման ծրագրեր։ Բիզնես ունակությունների զարգացման ծրագրերն իրականացվել են մարզի բոլոր տարածաշրջաններում, նկատի ունենալով տարածաշրջանների առանձնահատկությունները։ Ակնկալում եմ հիմնել իմ սեփական բիզնեսը, զբաղվել ունենալ իմ անձնական աշխատանքը ու արժանապատիվ իհարկե վաստակ ունենալ դրանից հետո։ Ծրագրեր արտադրության սպասարկման ոլորտներից իք շատ լավ արդյունավետ գործիք է Հայաստան տնտեսության զարգացնելու համար, ուզող ենք դեռ կշարունակվի ու մեր մարզի ընդհանրապես մի Հայաստանի սկսնակործարանային աջակցություն։ Դասընթացների արդյունքում ներկայացված բիզնես գաղափարներից լավագույնները հավանության է արժանացել ու ֆինանսավորվել կամ դեռևս ֆինանսավորման փուլում են։ 2014 թվականին Լոռու մասնաճյուղի կողմից ֆինանսավորվել է 14 հայտ, որոնցից 8-ը արտադրություն է և 6-ը ծառայությունների մատուցման ծրագրեր են։ 2015-ին ֆինանսավորվել են 5 ծրագրեր, որոնցից 2-ը ծառայություն և 3-ը արտադրություն։ 2014-ին փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման հիմնադրամի կողմից մարզի տարբեր տարածաշրջաններում կազմակերպվել են սկսնակ գործարարների աջակցության դասընթացներ։ 2014 թվականին ընդհանուր առմամբ փոքր և միջին ձեռնարկությունների ֆինանսավորման ընդհանուր գումարը կազմել է 68 միլիոն դրամ։ Տարբերակում չկա, այսպես ասած, թե բիզնեսը ինչ ոլորտի է, բայց հիմնականում մեր ուշադրության կենտրոնում պահում ենք արտադրությունը, արդյունաբերությունը, ծառայությունը, որը ոչ թե ասենք միայն ինքը իրեն գործելու հնարավորություն է տալիս, այլ այնպիսի հնարավորություն, որ կողքից կարողանան նոր աշխատատեղեր բացվեն, խրախուսում են նորարարություն, նոր աշխատատեղերի բացումը և ձեռնարկությունների հիմնադրումը։ Հաջողված բիզնեսի օրինակները շատ են։ Լուիզան Ալբանդյանը իր բիզնեսը հիմնադրել է ՓՄԾ հիմնադրամի աջակցությամբ, զբաղվում է աղով բոված գետնանդունշի արտադրությամբ։ Բիզնեսն ընտանեկան է, թեև արտադրության ծավալներն առայժմ մեծ չեն, սակայն մեծ է բիզնեսի ինլայնման հեռանկար է, քանի որ շուկայում իրացման խնդիր այս ձեռնարկությունը չունի։ 2 տարի առաջ ՓՄԾ ԶԱԿ-ի աջակցությամբ ստացանք վարկ, որի հետևանքով գնացինք սարքավորում, որը աջակցություն էր մեր բիզնեսին, մեծ ծավալներ, այսպես ասած, հեշտացրեց արտադրությունը և
ավելի մատչելի դարձրեց մեր գործունեությունը։ Գործարարը պատրաստվում է իր ապրանքանիշը ներկայացնել առաջիկա Մոսկվայում անցկացվելի գաստրոնոմիական ապրանքների ցուցահանդեսին։ Բիզնեսի հաջողված մեկ այլ փորձ ունի Էդգար Թունյանը, ավտոտեղ սպասարկման ծառայության գործունեությունը իրականություն է դարձել կրկին ՓՄԶ-ի աջակցությամբ, ստացել է ցածր տողոսադրույքով վարկ, որով էլ կարողացել է հիմնել բիզնեսը։ ՓՄԶ ԶԱԿ-ի ֆինանսական ու տեսական գիտելիքների հիման վրա ՓՄԶ-ն այնս աջակցել, որ հիմնել ենք ու երկու ամսվա դասընթացների ենք մասնակցել։ Փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման հիմնադրամի կողմից ֆինանսավորվել են նաև ջերմոցային տնտեսություններ, տարբեր արտադրամասերի հիմնման ծրագրեր, քիչ են եղել նաև հյուրատների ստեղծման աջակցության ծրագրերը։ Հյուրատնային բիզնեսի զարգացման հաջողված օրինակները շատ են, ասում է ՓՄԶ-ի հիմնադրամի լոռի մասնաճյուղի տնօրենը։ Հիմնադրամի կողմից երկու ամիսը մեկ իրականացվում է նաև մոնիտորինգ, որի նպատակն է հետևել ոչ միայն ձեռներեցների կողմից հատկացված ֆինանսական միջոցների նպատակային ծախսերին, այլև հետևել բիզնեսների զարգացմանն օնլայն Կա դրական դինամիկա արտադրությունում, հիմնականում 1-2 աշխատատեղով 1 տարվա կտրվածքով ավելացում կա աշխատատեղերի, այսպես ասած, հիմնականում այն արտադրություններում, որոնք արտադրանք են տալիս, ունեն արտադրանքի մեծ ծավալներ, կարողանում են շուկան ընդլայնել, այդ իսկ պատճառով նրանց մոտ առաջանում է աշխատատեղերի մեծ թիվ, չի կազմում ճիշտ ասած, բայց կա դրական դինամիկա կա։ Հյուրատնային բիզնես ծրագրեր իրականացվել են հիմնականում Թումանյանի տարածաշրջանում, Ալավերդի Թումանյան քաղաքներում, Օձուն Դսեղ գյուղերում։ Հյուրատնային բիզնեսի հաջողված օրինակ է նաև Աշոտ Մկրտչյանի հյուրատունը։ Այս բիզնեսով զբաղվում է 2006 թվականից։ Վանաձորում հիմնադրված առաջին հյուրատներից մեկը սա է, որը տարիների ընթացքում ընդլայնվել է նաև իշնորհիվ պետական աջակցության նման ծրագրերի։ Կամաց ավելացրել ենք։ Ընթացքում մեր եղածույց եկամուտներից ավելացրել ենք 1 սենյակ, 2 սենյակ, թենց ավելացրել ենք, հիմա էլ այդ թացատումն եմ սարքել, որ էլի տուրիստների համար։ Ծրագրերին իրականացվել նաև գյուղատնտեսության ոլորտում, մասնավորապես լոռի մասնաճյուղի կողմից գյուղացիական տնտեսություններին մատչելի տոկոսադրույքով լիզինգային եղանակով հատկացվել են 8 տրակտոր և 12 անուն հարակից սարքավորումներ։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանում կանան ձեռներեցության շաբաթվա շրջանակներում նշվել է կանան ձեռներեցության միջազգային օրը։ Այն հաստատվել է 2014 թվականին ՄԱԿ-ի կողմից։ Այն համաշխարհային շարժում է, որին մասնակցում է ավելի քան 150 երկիր։ Նպատակն է նպաստել Հայաստանում ձեռներեցության խթանմանն ու հզորացմանը, խրախուսելու, աջակցելու և տոնելու կանան ձեռներեցությունն ամբողջ աշխարհում։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի նախաձեռնությամբ այս տարի մեր երկիրը ևս միացել է շարժմանն ու նոյեմբերի 16-ից 22-ը հայտարարել կանաց ձեռներեցության շաբաթ։ Նոյեմբերի 20-ին ծրագրի մասնակիցները Լոռու մարզում էին կանաց ձեռներեցությունը և զարգացման հեռանկարները Հայաստանում թեմայով կլոր սեղան քննարկմանը։ Այս ծրագրի նպատակը ևս նույնն է, ինչ մեր շաբաթվա նպատակն է՝ խրախուսել կանաց ձեռներեցության զարգացումը, այս դեպքում Լոռու մարզում, և հնարավորություն տալ կանանց զբաղվելու ձեռնարկատիրական գործունեությամբ և տնտեսական մասնակցություն ունենալ։ Լիլիթ Ասատրյանի խոսքով լոռեցի կանայք բավականին ակտիվ են, ունեն նույն հիմնախնդիրները, ինչ մյուս մարզերի կին ձեռներեցները։ Նրանք ըստ բանախոսի կամ չեն ցանկանում օգտվել, կամ ուղղակի անտեղյակ են նմանատիպ ֆինանսական աջակցության ծրագրերից։ Այն է տեղեկատվության պակասը կամ բացակայությունը համապատասխան ոլորտի և դրա զարգացումների վերաբերյալ, ինչպես նաև ինքնավստահության պակասը, որը նաև շահկապվում է հասարակական կարծիքի հետ, և իհարկե այն սահմանափակ հնարավորությունները, որ տնտեսական ոլորտում մենք այսօր ունենք իդեմս շուկաների սահմանափակման։ Ընդհանուր առմամբ ես վստահ եմ, և մեր շահառուներն էլ դրա մասին բազմաթիվ անգամ արձագանքում են, իրենք բավականին ակտիվ են շահառուները, և նմանատիպ ծրագրերը իսկապես իրենց ոգևորում են և խրախուսում են։ Սկզբում նախաձեռնության հեղինակները նպատակ ունեին 20 բիզնես ծրագիր ֆինանսավորել, բայց այսօր արդեն շուրջ 30 նախաձեռնության են աջակցել ու դեռ շարունակելու են։ Քանի որ մենք գիտենք, այսօր բավականին դժվար է վարկավորում մեծ տոկոսադրույթներով և փոքր բիզնես սկսելու համար, դրա համար ես շատ եմ կարևորում ՀԿ-ի նմանատիպ ծրագրեր իրականացնելու դերը, որոնք աջակցում են և հնարավորություն են տալիս նոր աշխատատեղ ստեղծելու, ինչպես նաև զարգանալու և հետագա քայլեր անելու համար։ Ձեռներեցության համաշխարհային շաբաթի շրջանակներում Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի և Հայաստանի կին ձեռներեցների ցանցի նախաձեռնությամբ նաև լուսանկարչական աշխատանքների մրցույթ էր հայտարարվել «Իմ հաջողակ բիզնեսը խորագրով»։
Օրվա ավարտին կազմակերպիչներն ամփոփեցին արդյունքներն ու լավագույններին պատվոգրեր հանձնեցին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակվում են Հայաստանի Հանրապետության նոր սահմանադրության իրազեկման կարողջության աշխատանքները, սոցիոլոգիական վերջին հարցումները ցույց են տալիս, որ մեր երկրի քաղաքացիների մի զգալի հատվածը դեռևս կողմնորոշված չէ ԱՅՈ-ի ու ոչի հարցում։ Մասնագետները փորձում են մարդկանց բացատրել նոր օրենքի առավելություններն ու թերությունները։ ԱՅՈ-ի ու ոչի կողմնակիցներն էլ փորձում են իրենց կողմը գրավել վաղվա քվեարկողին։ Երևանի պետական համալսարանի ռեկտոր Արամ Սիմոնյանի ու համալսարանի դասախոսական կազմի հետ հանդիպմանը ներկա են Ալավերդի մտավորականներ, մանկավարժներ, բժիշկներ ու տարբեր ոլորտներ ներկայացնող Ալավերդիներ։ Ռեկտորն Ալավերդիում է տարբեր ֆակուլտետների դասախոսների հետ, որոնց մի մասը նաև հանրային խորհրդի անդամներ են։ Նպատակը սպասվող սահմանադրական փոփոխությունների, ինչպես նաև երկրի զարգացմանն ու առկա խնդիրներին վերաբերող հարցերի քննարկումն է, ասաց ռեկտորը։ Արամ Սիմոնյանը իր խոսքում նշեց, որ գործող սահմանադրությունը իր պատմական դերը կատարել ու կատարում է, սակայն առաջարկվող նորը ավելի լավն է։ Ըստ նոր սահմանադրության երկիրը նախագահականից անցնում է խորհրդարանական կառավարման, որն ըստ ռեկտորի ամենագլխավոր ու կարևոր բարեփոխումն է։ Այն երկրի աշխարհաքաղաքական իրավիճակում երկրի անվտանգության առումով մի քանի քայլ առաջ է։ Փոքր և թույլ զարգացած երկրների համար ինչպիսի մենք ենք, սա կարող է նամանավանդ մեր պայմաններում, երբ մենք գտնվում ենք թշնամական շրջապատման մեջ, կարող է բերել շատ տխուր հետևանքների։ Ինչ է ասում Սահմանադրության այս նոր նախագիծը? Այն առաջարկում է անցնել պարլամենտական կառավարման համակարգի, այսինքն երկրի բարձրագույն գործադիր քաղաքական ուժը հանդիսանա պարլամենտի կողմից մեծամասնություն ստացած կուսակցության թեկնածու վարչապետ։ Նոր սահմանադրությամբ երկրի վարչապետը հաշվետու է խորհրդարանին և այն կարող է պաշտոն անկանել վարչապետին։ Ըստ Արամ Սիմոնյանի, քաղաքական իշխանության հավասարակշռված մեխանիզմը հստակ է գործելու, այնինչ բացակայում է այսօր։ Նոր սահմանադրությունը մեկ քայլ առաջ է ինչպես ժողովրդավարության, այնպես էլ երկրի ներսում արդյունավետ կառավարում իրականացնելու առումով։ Կարևորելով սահմանադրական փոփոխությունների իրականացնելու անհրաժեշտությունը, մեկնաբանը խոսեց նաև սահմանադրության վերաբերյալ շահարկումների ու քննադատությունների մասին։ Երբ որ ասում են, թե կուսակցությունները չեն կայանա, գիտեք ինչ, այս գործող սահմանադրության պայմաններում կուսակցությունները 20-30 տարի հետո էլ կայացած չեն լինի, որտեղ նրանք չունեն ինքնուրույն գործելաոչ եւ գործելակեր։ Փոփոխությունների նախագիծը այդ հնարավորությունը տալիս է։ Նոր սահմանադրության նախագիծը ավելի կատարելագործված են համարում նաև հանդիպմանը ներկա տարբեր ֆակուլտետների դասախոսներ։ 1995-ից գործող երկրի մայրօրենքը փոխելու կարիք կա, սա բազմիցս առաջարկել է նաև ընդդիմությունը։ Դահլիճում ներկաների շատերը մայր բուհի տարբեր տարիների շրջանավարտներ են ու հանդիպումը հարազատ բուհի դասախոսների հետ հաճելի էր ու սպասված։ Հանդիպմանը ներկա մարդկանց մեծ մասը սահմանադրական փոփոխությունների կողմնակիցներ են, սակայն ունեն նաև իրենց մտահոգությունները։ Դեկտեմբերի 6-ից հետո ես վստահ որ մենք ավելի լավ պետական կառավարման համակարգում ենք ապրելու, բայց կարևորը սկզբնակետն է, և այդ սկզբնակետը մենք ինչպես սկսենք, այդպես էլ այդ մի էպոխան, այդ դարաշրջանը կգնա։ Այո, ես վստահորեն ասում եմ, ես պիտի գնամ և ասեմ այո, սահմանադրությունը տալիս է առաջ քայլելու հնարավորություն, և մենք հայտնում ենք մեր համերաշխությունը սիրելի համասահմանականներին։ Շուրջ երկու ժամ տևած քննարկումներից ու ելույթներից հետո ԵՊՀ ռեկտոր Արամ Սիմոնյանը ներկաներին հորդորեց առաջին հերթին տեր կանգնել քաղաքական իրավունքին, նշեց, որ անտարբերությունը չարիք է, որի դեմ առաջին հերթին պետք է պայքարի մտավորականությունը։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Լրացավ 60-ից 80-ական թվականների Հայբեմի խոշորագույն դեմքերից մեկի Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Վոլոդյա Գրիգորյանի ծննդյան 90-ամյակը։ Մասնագետներն ու թատերագետները Վոլոդյա Գրիգորյանին դասում են ԽՍՀՄ ժողովրդական արտիստներ Խորեն Աբրահամյանի, Ֆրունզիկ Մկրտչյանի, Մետաքսիա Սիմոնյանի, Վարդուհի Վարդերեսյանի շարքին։ Վոլոդյա Գրիգորյանը ծնվել է Թումանյանի տարածաշրջանի Հակվի գյուղում, ապրել եւ բեմական առաջին քայլերն արել Ալավերդու բանվորական թատրոնում, սակայն ստեղծագործական ողջ ուղին կապված է Կիրովական Վանաձորի Աբելյանի անվան պետական թատրոնի հետ, որտեղ ստեղծեց բազում ուշագրավ կերպարներ։ Ցավոք, այդ թատերասեր հանրությունը այնքան էլ հասու չեղավ նրա անկրկնելի դերակատարումներին։ Հոբելյանի արթիվ մեծ վարպետին շնորհավորական ուղերձ է հղել լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։
Թանկագին վարպետ ասվում է ուղերձում, իմ և լորու բազմահազար թատերասերների անունի ջերմորեն շնորհավորում եմ ձեր ծննդյան 90-ամյա հոբելյանը։ Դուք մեկն եք Արշչատու տաղանդով ոշտված լորու այն արվեստագետներից, որ ստեղծեցիք ձեր գրիգորյանական դպրոցը և բեմում և որպես մանկավարժ ու մեկենաս երիտասարդ արվեստագետների համար։ Մեծ է ձեր ավանդը Ալավերդու թատերաշխարում անգնահատելի է Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում, որում և անցավ ձեր ստեղծագործական հաղթարշավը։ Արվեստի տարեգրության պատմության մեջ անմոռանալի են բեմում և կինոյում ձեր կերտած շուրջ 200 կերպարները, որոնք ձեր կեսդարյա ստեղծագործական կյանքի լուսերի սփարոսներն են։ Կրկին շնորհավորում եմ ձեզ, մաղթում քաջառողջություն։ Ալավերդու Ստեփան Հովանի Արտաշատի Իսկ 1952 թվականից Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանը ծնվել է 1926 թվականի նոյեմբերի 15-ին Լոռու մարզի Ալավերդի քաղաքում։ Հայրը Հակվի գյուղից էր, աշխատում էր Բղնձի գործարանում։ 30-ական թվականներին կոմունիստ Հակոբին ուղարկում են Հակվու կոսընտեսությունը վերականգնելու և գյուղ գնացած Վոլոդյան Հակվու գեղատեսիլ բնությունից ստանում է գեղեցիկի ու բարու առաջին դասերը։ Հողի պարզ մարդկանց հետ շփումը հաճախ կոտնտեսության աշխատանքներին մասնակցելը մանուկ Վոլոդյային են փոխանցում մարդկային տարբեր բնավորությունների առանձնահատկությունները, որոնցից շատերին նա հետագայում բեմպիտի տաներ։ 15 տարեկան էր, երբ Ալավերդու պետական բանվորական թատրոնի գլխավոր ռեժիսոր Աշոտ Մաթևոսյանը հրավիրեց նրան խաղալու Շիրվանզադեի Նամուս դրամայի բեմադրությունում։ Հենց այս դերից հետո սկսվեց վարպետի բեմական ուղին։ Այս թատրոնում միայն նա շուրջ 80 դեր կերտեց։ Շատ մեծ դերակատարում ուներ Ալավերդի քաղաքում թատերաշխարում, իսկ երբ որ Ալավերդու պետական թատրոնը փակվեց և Կիրովականում բացվեց նախկին, Վանաձորի նախկին անունը Կիրովական, այսպես ասենք, և նա հաստատվեց Կիրովականի Հովհաննես Աբելյանի անվան պետական թատրոնում, այստեղ ևս նրա ձեռագիրը շատ ավելի դոմինանտ վիճակում էր։ Վալոդյա Գրիգորյանը ոչ միայն լավ արտիստ էր, այլ նաև լավ բեմադրիչ։ Նա բեմադրել է տարբեր ներկայացումներ և նա գիտեք ինչ, նա կարողանում էր զգալ կյանքն իր ամբողջ խորությամբ ու բարդությամբ, սրատեսեր, շրջահայաց, իվերուս տրված տաղանդից բացի նա շատ աշխատասեր էր։ Մեծ վարպետը ոչ միայն ստեղծագործող էր, այլև լավ մանկավարժ։ Նրա անվան հետ է կապվում նաև Հայաստանի Թատերական Գործիչների Միության Վանաձորի Բաժանմունքի Թատերական Ստուդիայի ստեղծումը, մի շարք ինքնագործ թատերախմբերի ղեկավարումը, որոնք ԽՍՀՄ տարիներին ժողովրդականի կոչում ստացան։ Սակայն Վոլոդյա Գրիգորյանն առաջին հերթին մեծ դերասան է, կոմիկական վիճակներից մինչև ողբերգական։ Ես հիշում եմ նրա փայլուն կատարումը, երբ որ նա Մակբեթ էր խաղում։ Մակբեթի ողբերգությունը, Մակբեթի արունարուշությունը, նրա խաղընկերուհին Լետի Մակբեթներ դարձյալ ժողովրդական արտիստուհի Լենա Փաշինյանը և այդ դուետը դա մի ցնցող բան էր, մեծ հաղթարշավ էր հայ թատերարվեստում։ Եվ պատկերացնում եք, այդպիսի մի դերասանը խաղում էր նաև «Ախ ներվեր, ներվեր» Ջուլիկյան կամ Վանաձորում Ջուլիկյան, այդ երգիծական կերպարը։ Բոլոր դերերում էլ Վալոդյա Գրիգորյանը կարողացել է կերտել մնայուն կերպարներ, այնքան մնայուն կերպարներ, որ արդեն մեկ տասնյակ տարուց ավելի է ինքը հեռացել է բեմից, և մեր հասարակությունը դեռևս հիշում է և շատ կհիշի մեր ժողովրդական արտիստի կատարած դերերը, նրա կերտած կերպարները։ Այն հայացքի ներքո, որ ասես, զգում եք ինչպես հպումը, այ թե ինչն է դա Կլեյա, դա, միայն դա, միայն դա, սիրելիս, հերացիր ինձանից, ով գեղեցկություն։ Խաղացել է հայ, ռուս, արևմտաեվրոպական թատերագիրների ստեղծագործությունների բազմաժանր դերեր, և դրանք հայ թատրոնի պատմության մեջ իրենց մնայուն տեղն ունեն։ Նաև մի շարք բեմադրությունների հեղինակ է, որ իրականացրել է Աբելյանի անվան թատրոնում։ Հակոբ Պարոնյանի «Բաղդասար աղբար» բեմադրությունը, որի մեջ գլխավոր դերում հանդես էր գալիս ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Մհեր Մկրտչյանը, խաղացվել է Հայաստանի գրեթե բոլոր շրջաններում և ԽՍՀՄ բոլոր հայաշատ վայրերում։ Ուրեմն Թիֆլիսում խաղում ենք «Բաղդասար աղբար», մեծ զբորներ էր դրա ներկայացման ժամանակ, ուրեմն մի մարդ մոտեցավ մեզ, ներկայացրեց, ու ասում է, կարելի է գնանք մեր տուն, Մհերի հետ միասին գնանք մի քիչ ժամանակ անցկացնենք։ Մհերին հարցրեց, Մհերը ասեց, Վալոդյան ինչ ասում։ Ասացի, Մհեր, ես ինչ պետք է ասեմ, դու ուզում ես գնանք, թե դու ուզում ես գնանք, գնացինք, այնտեղ նստեցինք այդ տանը,
շատ երկար մնացինք, մինչև համարյա գիշերվա 3-ը։ Տանտերը ասեց, ես էստեղ առանձնասենյակ ունեմ, խնդրում եմ էստեղ քնեք։ Մեր ասավ, չէ, մենք պետք է գնանք։ Հիմա ուրեմն մենք երկուսով դուրս եկանք, գիշերը ժամը 3-ն է, քայլում ենք Ռուստավելի փողոցով, հոգնեցինք, միտեղ նստեցինք։ Ասացի, մեր արի էստեղ նստենք, մի մեքենա կգա։ Մի քիչ հետո տեսանք շտապ օգնության մեքենան գալիս է։ Ասի, ձերքդ բարձացրու։ Մերը ձերքը բարձրացրեց, շտապ օգնությունը անցավ, գնաց մի 100-150 մետր գնաց ու կանգնեց։ Հետո հետ եկավ։ Հետ եկավ մեքենան, շոֆերը դուրս եկավ վրացել։ Ուրեմն ինքը մի կինո նկարում մի մինուն էր, թե ինչ որ նկարում, որտեղ ասում է կամֆետ խոճիշ, այդ տեքստն ունի։ Ուրեմն այդ շոֆերը դուրս եկավ, ասեց, դա ես նայեց, ասեց, կամֆետ խոճիշ։ Եկա փաթաթվեց, բան ու նստեցրեց, մեզ բերեց երկաթուղային կայարան, կայարանի մոտ հյուրանոց, այդտեղ պետք է քնենք, դե ասի ինչ էլ գնանք։ Մի քիչ եկանք, հենց եկանք, թե չէ, այդտեղ ուրեմն ասորիներ, քրդեր, փոզ մակրոներ էին։ Մեկը հանկարծ մեհերին տեսավ, մեհերին սենց տեսավ, զարմացած նայեց ու սենց արավ, նստի տեղ, նստի, մենք աշյաններից իջում ենք, որ գանք հյուրանոց, դասավ ինչի համար, նստենք, նստի, նստի։ Եվ մեհերը նստեց, ես էլ կողքը նստեցի, մի քիչ հետո այդ մասերում ինչքան փոց, մակրոներ կային, բոլորին բերեց, բոլորին բերեց, մի վարկյան հետո էլ բան, կոնյակներով, ուղիներով, լցրեցին ինձ, մինչև լույս։ Խորհրդային տարիներին ոչ մայրաքաղաքային դերասաններից քչերին էր բախտ վիճակվում նկարահանվել ֆիլմերում, բայց Վոլոդյա Գրիգորյանը նկարահանվեց «Հրդեհ» ֆիլմում, կերտելով դժվարին մի կերպար։ «Հրդեհը» հիմնականում լորում էին նկարահանում, ես հիշում եմ այդ դերերը, մի քանի անգամ բախտ եմ ունեցել նաև նկարահանման հրապարակ գնալու, և մենք շատ սրտատրով սպասում ենք, թե բեմի մեր մեծ վարպետը ինչպիսին է լինելու էկրանի վրա։ Ի պատիվ Գրիգորյանի դարձյալ նա փայլեց, շատ փայլեց, որպես խարակտերային հզոր դերակատարում հայ մարդու կերպար էր կերտել։ Ես մնում եմ շնորհավորել նրան, իմ սերնդի մարդկանց անունից, ուզում եմ ասել, սիրելի վարպետ, շնորհավոր Հոբելյանդ։ Վալոդյա ջան, քեզ էլ ցանկանում եմ այնքան ապրես, որ մենք տոնենք քո 100-ամյա Հոբելյանը, և ցանկանում եմ թող Աստծու օրհնությամբ բացվի ձեր յուրաքանչյուր օրը։ Ընկերներն այսօր դժվարանում են խոսել արտիստի մասին, ասում են բարեր չեն գտնում համապատասխան նկարագրելու համար այն շնորը, որ ունի Վոլոդյան։ Նահայ թատրոնի վառ անհատականություններից է, արժանացած բազմաթիվ մրցանակների, պատվոգրերի, մեդալների։ 1968 թվականին արժանացավ ՀՍՀ վաստակավոր արտիստի, իսկ 1978 թվականին ժողովրդական արտիստի բարձրագույն կոչման։ Եվ մի շատ գովելի հատկություն, ինչպես ասեմ, Վալոդյա Գրիգորյանից, որ նա խոհեմություն ունեցավ և այդքան ուշ գտավ իր մեջ ժամանակին հեռանալու բեմից, որովհետև կան արտիստներ, ովքեր մինչև կյանքի վերջ մնում են բեմում, իսկ վերջին տարիներին արդեն ձախողումների են ենթարկում։ Առաջինը, որ եկա տեսա մեր թատերախմբից մի մարդ էր մնացել, վաղճանվել է, 7-8 դերասաններ վաղճանվել։ Սա մեկ, երկրորդը հասարակությունը այլևս դեպի թատրոնը այդ սերը չուներ, նախ միջոցներ չուներ, երկրորդը այդքան էլ չէին ձգում էլ իրան, օրինակ մի հատ աղջկա լեննականցի հարցրեցին, թե գյումրեցի հարցրին, թե ինչ կասես թատրոնի մասին, ասեց հնաոճ հաճույք, երիտասարդն է ասում, այնպես որ այդքան մեծ կարոտ չունեմ, հիմա էլ թատրոնի մեջ շատ են ասում, դիրեկտորը, ռեժիսորները, բանը, արի թատրոն, արի գուցե մի դեր խաղաս, բայց երբեք չեմ շարժում։ Քեբոտեի խաղում, ինչու՞ ես ասում եմ, 70-ից հետո աստվածինքն է կարգադրում պատրաստ լինել, կամ հիմա միշտ հիշում եմ Հովհաննես Թումանի ասում է, «Էս է որ կա, ճիշտ եմ ասում, թասդ բեր, էս էլ կանցնի հանց երազում, թասդ բեր, կյանքն ոսում է տիեզերքում զնգալով, մեկնաբրում է, մյուսը սպասում, թասդ բեր, մեկնաբրում է, մյուսը սպասում, թասդ բեր»։
Վիկտորիա Կարապետյան, Մերի Կոլոլյան, Հրաչյա Պապինյան, Լիլիթ Յուրչյան, Մարտպետարանի ժամ։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, եթերում Լոռու Մարտպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Մարտպետարանի ժամ հաղորդումներ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։